հարթովանի սյան եմ, ես ասոս շատ էի մուրախացի, որ կովիկը բերել էի, որ սովածանամ, էթան եմ բալրակ կովիկի կացը խմելու եմ, էլ սոված չեմ լինի ես, կուշտ եմ, կուշտ կլինեմ։ Ես Սարգիս ես շատ անչափ շնորհակալ եմ բարի գործական կազմակերպությանը, իմ երեխեքի կողմից, իմ կնոջ կողմից, շատ խորին շնորհակալություն եմ հայտնում բարելարներին, բարեգործներին, ես լավ աջակցության համար, ես ես կովը կպահեմ իմ ընտանիքի հոգսը թեթևացնելու համար, միակը ասկարաջեղությունը կսարքեմ իմ երեքա չորսա, ես սիրում եմ անաստապահություն անել, քանի որ ֆիզիկական չեմ կարող անել, ես զբաղվում անաստապահությունով իմ ընտանիքի հոգսը թեթևացնելու համար։ Աստավաստա բարի գործների մեկանյած գործերը լավ լինի, սենց անապով ընտանիքների միշտ աջակցեմ, բարդ չեմ կրկնում, որ ասեմ, շատ շնորհակալ եմ, բոլոր մարդկանց, որ աջակցել են, յանց լմաններ են դրես մեր ընտանիքի համար։ Այդ կովը հույսով եմ շատ օգուտ կտա իմ ընտանիքի համար, այդ կաթը մացում իմ ընտանիքը կուտեմ, իմ երեխան էլ չի դասի, պապա սոված եմ, սիրտս խառնեց դպրոցը հատացա, ես շատ էի ուզում իմ ընտանիքի հետ, որ ինչի չկարողանայի աշխատել իմ ընտանիքին լիարժեք պահել, ես շատ աշխատող տղա եմ, բավարար հասիվող տղա եմ, այս դեպի որ ողնաշարի խնդիր ունեմ, չեմ կարողանում աշխատեմ, ես իմ քրտնքով ընտանիքը պահեմ։ Ես այնքան ուրախացա, որ իմացա այսօր կողը բերում է, ասի Վալես, այսօրվա շետ մնա, այսօրվանից կաթը կլինի, մածունը կլինի, պաները կլինի, կուշ կուտեք, բարեգործներ ընտանիքներին էլ կօգնեք։ Անչափ շնորհակալ եմ մեկ ընտանի բարեգործական կազմակերպություններից մեզ աջակցելու, օգնելու համար, իմ ընտանիքի հոգսը որ թեթևացրին։ Նշում եմ նմանապես շնորհակալ եմ Ֆրեզնո հավետարանի քույր և եղբայրների, որ օգնեն կարեկավոր ընտանիքների բարեգործական կազմակերպիչների, շատ շնորհակալ եմ, ապրեն, որին շնորհակալություն ես եմ հայտնում, անչափ ուրախ, որ այդ նեղ վիճակից ինձ իմ ընտանիքին